Բարի երեկո, դուք դիտում եք հոլորատվական ծրագրի առաջին թողարկումը։ Ապրիլի 19-ին եւ լույս 25-ին գիշերը Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի Տարբեր դրամաչափի ռադիկային զինատեսակներից հրադադարի պահպան առաջինը խախտել է շուրջ 40 անգամ, հայդիրքապահների ուղությամբ արձակելով ավելի քան 500 կրակոց։ Շփման գծի հարավային, արևելյան եւ հյուսիսային ուղություններում ադրբեջանական զինուժը կիրառել է տարբեր դրամաչափի դիպուկահեռացաններ 77 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում և շարունակում իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ Զինապարտության մասին օրենքն ընդունվեց երկրորդ ընթերցման փոփոխություններ կատարվեցին 2017 թվականի պետական բյուջեի մասին օրենքում։ Սա ազգային ժողովի այսօր կայացած նիստի օրակարգի մի մասն է։ Օրակարգում նաև մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցն է եղել և սեյսմիկ պաշտպանության արևելյան ծառայության գործունեության մասին հաղորդումը։ 6-րդ գումարման ազգային ժողովի 5-րդ նստաշրջանի հերթական լիագումար նիստում օրենսդրական նախաձեռնությունները քիչ էին, բայց խոստումնալից։ Առաջին օրենսդրական նախաձեռնությունը գործադիրից էր։ Ռադիո հաճախականությունների օգտագործման վճարների դրույքաչափերի վերանայման փաստը հաշվի առնելով կառավարությունը առաջարկել է փոփոխություններ կատարել 2017 թվականի պետական բյուջեի մասին օրենքում։ Այդ փոփոխությամբ պետական բյուջեի եկամուտները 450 միլիոն դրամով կավելանան։ Գրիգորի Մարտիրոսյանի խոսքերով ավելացած գումարը կուղղվի կապիտալ ներդրումներին, հիմնականում ներսոջանային և գյուղամիջյան ճանապարհների բարեկարգմանը։ Զինապարտության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու օրենքի նախագիծը ներկայացվել է որպես պատգամավորական նախաձեռնություն Ռուսլան Իսրայելյանի, Լեռնին Հովանեսյանի, Վիլեն Սաֆարյանի, Էդուարդ Աղաբեկյանի և Արսեն Արստամյանի կողմից։ Նիստից այլ մանրամասներ օր ծրագրի հետագա թողարկումներում։ Մարդու իրավունքներով զբաղվող Եվրոպայի ամենահին կառույցներից մեկը Եվրոպայի խորհուրդը առաջիկա շաբաթվա ընթացքում լայնամասշտաբ հետաքննություն կսկսի կապված քվեարկության արդյունքների կեղծման մեղադրանքների հետ, որը կառույցի հեղինակությունը դնում է կասկածի տակ։ Այս մասին գրում է բրիտանական Guardian պարբերականը, ներկայացնելով նոր պնդումներ ադրբեջանական զեղծարարությունների վերաբերյալ։ Եվրախորհրդի խորհրդարանական վայաժողովում բարձր մակարդակի փորձառություն ունեցող երկու մարդ պարբերականին համոզմունք են հայտնել, որ Եվրախորհրդի խորհրդարանական վայաժողովի անդամներին Ադրբեջանի օգտին քվեարկելու համար կաշառք է առաջարկվել։ Ադրբեջանի նախկին դեսպան Արիֆ Մամադովը, որը դարձել է այլախո, հայտնել է, որ նավթային պաշարներով հարուստ երկրի պատվիրակությունը Եվրոպայի խորհրդում ունեցել է 30 միլիոն եվրո Եվրոպայի խորհրդի ինստիտուտներում, այդ թվում Եվրախորհրդի խորհրդարանական վայաժողովում լոբինգի համար ծախսելու նպատակով։ Շվեդիայի պատվիրակության անդամ և նախկին արդարադատության նախարար Թոբիաս Բիլստրոմը հայտնել է, որ շատ հավաստի անդամներ իրեն ասել են, որ իրենց կաշառքի առաջարկվել քվեարկության դիմաց։ Բրիտանական արտադրամիջոցը նշում է, որ խավիարային դիվանագիտության մասին պնդումները տարիներով պտտվել են Եվրախորհրդի խորհրդարանական վայաժողովի շուրջ, որտեղ Ադրբեջանը մեղադրվում էր ցանկալի քվեների դիմաց, գումարի և թանկարժեք նվերների փոխանակման մեջ։ Քննադատները նշում են, որ Ադրբեջանն օգտագործում է Եվրախորհրդի խորհրդարանական վայաժողովը նախագահ Իլհամ Ալիևի կառավարման լեգիտիմությունը ապահովելու նպատակով։ Ֆրանսիայի նախագահի թեկնածու ու Ֆրանսիայի էկոնոմիկայի նախկին նախարար Էմանուել Մակրոնը նախագահ ընտրվելու դեպքում կշարունակի հայոց ցեղասպանության զոհերի շրակի ոգեկոչման ավանդույթը։ Այս մասին Մակրոնն ասել է Նուվել Դաղմենին տված հարցազրույցում։ Ապրիլի 24-ն ամուր խորհրդանիշ է, այն ոգեկոչում է 1915 թվականի ապրիլի 24-ին Կոնստանդնուպոլսում 600 հայ մտավորականի աքսորն ու սպանությունը և առաջին ցեղասպանության սկիզբը։ Սա կարևոր պահ էր Ֆրանսիայի և Հայաստանի հիշողության, իսկ այնուհետև նաև բարեկամության մեջ։ Ես հավասարապես կողմ եմ, որ այդ օրը ներառվի մեր օրացույցում որպես հայոց ցեղասպանության զոհերի հիշատակման օր, նշել է Մակրոնը։ Ֆրանսիայի նախագահի թեկնածուն ընդգծել է նաև այդ երկրի հայ համայնքի դերը ցեղասպանության ճանաչման գործում, աջակցություն հայտնելով նրանց պայքարին։ Ֆրանսիայում հայամետ մթնոլորտ է և դա սպասելի էր, որովհետև հայ համայնքը հետևողական աշխատանք է տարել քաղաքական դաշտի ուղղությամբ։ Այս մասին Արմենպրեսի հետ զրույցում նշել է Ֆրանսիայի հայկական գազամագերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Հոյդա բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանը, անդրադառնալով նախագահի թեկնածուների հայամետ հայտարարություններին։ Ինչ վերաբերում է նախագահական ընտրություններին որևէ թեկնածուին սատարելուն, ապա Մուրադ Փափազյանը նշել է, որ
նման դեպքում գործիչը պետք է բացառիկ ներդրում ունեցած լինի հայդատի հարցերում։ Կրթօջախի նոր շենքն արդեն շահագործման են հանձնել, գյուղամիջյան ճանապարհների բարեկարգումն է ընթացքի մեջ, իսկ համայնքային կենտրոնի շնարարությունն էլ նորամեկնարկել, որը նախատեսում են ավարտին հասցնել մինչև տարեվերջ։ Եվ այդ ամենը Պետության ու Հայաստան համայնքական հիմնադրամի օժանդակությամբ Հադրութի Շոջանի Ուխտաձորի համայնքում են իրականացնում։ Գյուղի շինարարական երուսդարին օրերս իմ գործընկեր Գենադի Երեմյանն է ականատես եղել։ Ուխտաձորի դպրոցի հին շենքը կիսավեր փտացատակով ու կատկթող առաստաղով արդեն անցյալ է գյուղի 60 աշակերտների համար։ Կրթօջախի տիպային նոր շենքի պաշտոնական բացումը ճիշտ է դեռ չի եղել, բայց հանգամանքը չի խանգարում, որպեսզի դասերը մաքուր, լուսավոր եւ ամենակարևորը անվտանգ այս հաստատությունում կազմակերպեն։ Կրթօջախը արդեն պատրաստ է շահագործման ենթարկվել եւ մնում է բացման արարողությունը կատարենք։ Չենք նախատեսել երբ հայտնելու, բայց սպասում ենք մոտ օրերս պիտի հին դպրոցում ունենք բավար մարզադալիչ, ուրախություն ասկացնելու, հանդեսներ ասկացնելու ունեք տեղ, գլուբ ունեք հին դպրոցում, մնացածը նոր սարքված դպրոցում։ Նորակառույց ուսումնական հաստատության հարևանությամբ ակտիվ է մեկ ուրիշին հրապարակ։ Պետության աջակցությամբ գյուղամիջի գլխավոր ճանապարհն է սալապատվում կրակարով։ Ճանապարհի բարեկարգումը դպրոցից ձգվելու է մինչև գյուղի Քմախաչ կոչվող սրբավայրը, այնուհետև գյուղամիջի գլխավոր ճանապարհից ճյուղավորված փողոցներում է շարունակվելու սալապատումը, ընդհանուր առմամբ այն կազմում է 2000 մետր։ Աշխատանքները սկսել են մարտի 17-ից, գործին կցվել են գյուղացիները եւ արդեն առաջընթացը նկատելի է։ 120 մետր։ Լայնությունը 5 մետր է։ Դեռ ինչքան պիտի գնաք նախատեսած առաջի փուլը, քանի մետր է։ Շատ ամ 2 կիլոմետր կա։ Քանի օքի եք աշխատում։ 4։ Ճանապարհի շինարարությունը, եթե ամեն ինչ տեղը տեղով գնա, 3 տարվա աշխատանք է։ 3 տարվա ավարտին հասնելու։ Այո, ավարտին հասնելու համար 3 տարվա աշխատանք ունենք։ Իսկ եթե խումբերը շատ բերենք հասնենք, մի տարուկեսում կբրծնենք։ Ճանապարհների նման սալապատումն արդարացված է գյուղական որոշ համայնքներում։ Ուխտաձորցիներն էլ հուսով են, որ գոնե այս անգամ բարեկարգող ճանապարհը երկար կդիմանա եւ անձրևոտ եղանակներին չեն ցեխոտվի բնակիչները։ Լավ ողա։ Դա համար էլ ցեմենտ օգտագործես չկ։ Շարմուկ բրծում նորից ծածկում։ Թեքչունը։ Դա ինչ կան։ Թեքչունը նա 4 սանտիմետրա թեքչունը տված։ Մաշտաղավ վեճիրու մաշտաղավիչն է։ Չեն անտեսվում նաև կառուցապատվող ճանապարհի հարևանությամբ գտնվող պետական օբյեկտների բարեկարգումը, ինչպես օրինակ Հրշեջայս կետն է։ Զուգահեռ դրան նաև հենապատերի շինարարությունն են իրականացնում։ Շաբաթօրյակի տեսքով այդ աշխատանքներին կցվում են գյուղի գրեթե բոլոր բնակիչները։ Սալապատման մի մասն էլ ստեղ պիտի լինի, ստեղ, որովհետև խանգարում է եւ ճանապարհի նեղությունը եւ աշխատանքները կատարելու ընթացք խանգարում էր, 80 մետր պիտի պատշարենք մենք ստեղով, որ սալապատումը կատարենք մեր գյուղի միջան ճանապարհները։ Սկսում ենք այսա ֆունդամենտ կտրելը, պատի կառուցումը, հետո սալապատման աշխատանքները։ Շինարարության առումով անելիքները համայնքում շատ են, գյուղի ջրամատակարման ներքին ցածրն էլ պիտի վերակառուցվի։ Պետության կողմից արդեն 1400 մետր պոլիէթիլենային խողովակ են ստացել։ Ուխտաձորին ուղղված պետական աջակցությանը գումարվում է նաև անհատների բարեգործությունները։ Այդ առումով նշանակալի է ոստիկանապետ Կամո Աղաջանյանի ներդրումները հայրենի գյուղում։ Գյուղում 55 տանկ կրիշ է տանիքը սարքվել պարոն Աղաջանյանի հովանավորությամբ, մարդիկ է սորապահով։ Շուտով ոչ միայն նոր տանիք, այլև 250 տեղանոց հանդիսությունների դահլիճ կունենա կառուցվող երկհարկանի համայնքային կենտրոնը։ Ըստ նախագծի, կառուցվող շենքում կգործի նաև գյուղապետարան, բուժկետ ու ժամանցի սրա։ Սա նույնպես իրականացվում է Պետության ու Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով։ Շինարարական ընկերությունը Հայաստանից է։ Սեզոնային աշխատում ենք դրսերում, օտարազգում։ Այս տարի որոշել ենք, որ մեր համար աշխատենք, մեր ազգի համար աշխատենք։ Տեսնենք արդյունքը ոնց կլինի, փառք տիրոջ, հույսեր շատ կան մեր ազգի համար։ Ուխտաձորի համայնքային կենտրոնի շինարարությունը սկսել է մարտի 25-ին։ Այսօրվա դրությամբ աշխատանքներին իրականացնում են 12 հոգով, նախատեսում են ավարտին հասնել մինչև տարեվերջ։ Արմատուրա են կապել, գործել։ Ֆունդամենտ ենք հանել, պատգատովկա ենք արել տեղը։ Հապալովկա ենք կապել, հիմա ֆունդամենտը լցնում ենք բետոնը։ Աշխատում ենք, որ արդյունքը լավ է եղա։ Մեր համար, մեր ժողովրդի համար, մեր Ղարաբաղի համար։ Աշխատուժի կարիք ունենալու է ընկերությունը եւ հույսով են, որ կառուցապատմանը կցվելու են նաեւ գյուղացիները։
Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր։ Այսքանը օր ծրագրի հիմնական թողարկումը ժամը 29-ը։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամատություն առանց տեղումների եղանակ, վարկանում 2-ից 7 մետր արագությամբ հարավ-արևմտյան անգամի։ 8-ի ջերմաստիճանը, գիշերը 3-ից 8, ցերեկը 18-ից 23 աստիճան տաքություն։